Լուր էր կետկոմը գրում է. Ամերիկայի Միացյալ Նահանգների Վիսկոնսին նահանգում ուսուցչուհուն ձերբակալել են 11-ամյա աշակերտի հետ հանցավոր կապի համար։ Այդ մասին հայտնում են CBS News-ը։ 24-ամյա ուսուցչուհի Մեդիսոն Բեգմանի դեմ բողոք է ներկայացրել ոստիկանություն։ Նրան մեղադրել են մանկահասակ երեխայի նկատմամբ սեռական բռնության մեջ։ Դպրոցականի մայրը նկատել է, որ իր որդին գրեթե ամեն օր հեռախոսով խոսում է Բերգմանի հետ։ Երբ նա խլել է տղայի հեռախոսը, այնտեղ գտել է նրա նամակագրությունը ուսուցչուհու հետ։ Դրանում նրանք քննարկում էին իրենց հանդիպումները ճաշի ժամերին և դպրոցից դուրս։ Ուսապարկի խոզարկության ժամանակ Բերգմանը հայտնաբերել է 2 տողեր, որոնք նա փոխանակել է տղայի հետ։ Դրանցից մեկում Բերգմանը գրել է. «Ես գիտեմ, որ մենք հատուկ հարաբերություններ ունենք, և ես քեզ ավելի շատ եմ սիրում, քան աշխատում աշխարհում որևէ մեկին, բայց ես պետք է հասուն լինեմ և կանգ առնեմ»։ Ոստիկանները ենթադրում են, որ ուսուցչուհին են։